Բարև ձեզ, Շանթի եթերում լրատվության ժամը մայիսի 24-ն է ուրբաթ։ Ազգային անվտանգության ծառայությունից հայտնում են, որ այսօրվանից Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապազորքերը պաշտոնապես տանձնում են Հայաստանի Հանրապետության պետական սահմանի Տավուշի մարզի Բերքաբեր բնակավայրի 1.9 տասնորդական կիլոմետր, Ոսկեպար և Բաղանից բնակավայրերի 4.9 տասնորդական կիլոմետր հատվածների պահպանությունը։ Իսկ պետական սահմանի Կիրանց բնակավայրի 5.8 տասնորդական կիլոմետր հատվածի պահպանությունը մինչև 2024 թվականի հուլիսի 24-ը կիրականացվի անցումային սխեմայով։ Միևնույն տրամաբանությամբ Ադրբեջանի կողմից սահմանային հանդիպակաց հատվածների պահպանությունը այսօրվանից իրականացնելու է Ադրբեջանի Հանրապետության պետական սահմանապահ ծառայության ստորաբաժանումները։ Վարչապետ Փաշինյանը հյուրընկալել է Լյուքսեմբուրգի մեծ դքսության պատգամավորների պալատի պատվիրակությանը, քննարկվել են Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի և սահմանազատման գործընթացին առնչվող հարցերը։ Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատի նախագահը կարևորել է Հայաստանի կառավարության մոտեցումները։ Փաշինյանը ներկայացրել է նաև բռնի տեղահանված անձանց խնդիրների լուծման ուղղությամբ կառավարության ծրագրերը։ Միաժամանակ տեղեկացրել է, որ Հայաստանի կառավարությունը հաստատել է բռնի տեղահանվածների բնակարանային ապահովման ծրագիրը։ Այս համատեքստում կարևորվել է նաև միջազգային հանրության աջակցությունը տարածաշրջանային կայունության ու խաղաղության ապահովման հարցում ընդգծվել է Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության գործունեության կարևորությունը։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը հյուրընկալել է Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատի պատվիրակության, նշում է, որ նրանք միացել են երասխի հատվածում իրականացվող բարեկությանը, տեղում իրավիճակի մասին ավելին իմանալու համար։ Եվրամիության դիտորդները Հայաստանում են 2023 թվականի փետրվարից, այն ժամանակ առաքելության կազմը 100-ն էր, հիմա 138-ն են դիտորդները, մինչև սեպտեմբեր 209 հոգանոց կազմ է լինելու։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միզոյանը հանդիպել է ԵԱԿ-ի Միսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուիզ Բոնոյի հետ։ Անդրադարձ է կատարել Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում վերջին զարգացումների։ Միզոյանը ընդգծել է երկու երկրների ամենաբարձր մակարդակում արտահայտված 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման հանձնառությանը, հավատարմության պայմանագրում ամրագրման և հռչակագրի հիման վրա սահմանազատման գործընթացի կարևորությունը։ Լուիզ Բոնոն հաջորդ շաբաթ կայցելի Ադրբեջան։ Ինչպես հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները, Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանատան հղումով նախատեսում է քննարկել Միացյալ Նահանգների աջակցությունը խաղաղ գործընթացին ու կայուն արժանապատիվ խաղաղության հասնելու ուղիները։ Միացյալ Նահանգների դեսպանատանը նշել է, որ պատրաստ են աջակցել ցանկացած գործընթացի, որը խաղաղություն և կայունություն կբերի հարավային Կովկասի ժողովուրդներին։ Նոր տեղեկություններ կան իրանական ուղղաթիռի վթարից։ Նախագահական ուղղաթիռը բախվել է Լեռան ու հրդեվվել։ Այս մասին է գրված Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի նախնական զեկույցում։ Ըստ զեկույցի ուղղաթիռը դուրս չի եկել հաստատված թռիչքուղուց։ Վթարից մոտ 1.5 րոպե առաջ ուղղաթիռի օդաչուն շփվել է մյուս երկու ուղղաթիռների անձնակազմերի հետ։ Կործանված ուղղաթիռի բեկորներում փամփուշտի կամ նմանատիպ հետքեր չեն հայտնաբերվել։ Ըստ զեկույցի ուղղաթիռը Լեռանը բախվելուց հետո է հրդեվել։ Նշվում է, որ որոնողական աշխատանքները տարածքի բարդության մարախուղի ու ցածր ջերմաստիճանի պատճառով շարունակվել են գիշեր ողջ և միայն երկու շաբթի վաղ առավոտյանը իրանական անօդաչու թռչող սարքերի միջոցով հայտնաբերվել վթարի վայրը։ Պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության հերթական դեպքը։ Մանրամասները մեր գործընկերների ներկայացրած տեսանյութում։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանանգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է պայքարը թմրամիջոցների և հոգիմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Օրերս ապավ են տերմինալ ընկերության մաքսային հսկողության գոտում մաքսանանգության դեմ պայքարի վարչության շնագիտական կենտրոն բաժնի հատուկ ու վարժեցված շունը Միացյալ Նահանգներից տրանսշիպիկ ընկերության միջոցով Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանու նկատմամբ դրսևորել է թմրամիջոցի հայտնաբերման վարքագիծ։ Նույն օրը պետք մաքսանանգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները արտաքին տնտեսական գործունեության մաքսային սպասարկման և հսկողության վարչության ու ԱԱՀ տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակասպան գլխավոր վարչության աշխատակիցների հետ համատեղ ապավ են տերմինալ ընկերության մաքսային հսկողության գոտում մաքսային զննման են ենթարկել այդ միջազգային սուրհանդակային առաքանին։
Արդյունքում ծառայություն մարգագրենական պիտույքներից եւ հագուստից բացի եղել է նաեւ ջրաներկի տուփ, որի մեջ տեղադրված 8 սրվակից հայտնաբերվել է 604 գրամ ընդհանուր քաշով, հաշիշի յուղ տեսակի թմրամիջոցի նմավող դեղնավուն եւ շագանակագույն զանգվածներ։ Հիշել մաքսանանգության դեպքով ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում թմրամիջոցների փոխարեն նմանատիպ այլ զանգվածների պարունակության փոխարինված սուրհանդակային առաքանին ստանալուց հետո ձերբակալվել և մաքսանանգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացի։ Նրանք ենթարկվել են ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության, որից հետո տեղափոխվել են քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանանգությունների քնության գլխավոր վարչություն, որտեղ հարուցած քրեական վարույթի շրջանակում վերջիններս ձերբակալվել են։ ԵԳ-ի և ՍԽ-ի անձնական խուզարկության արդյունքում հայտնաբերված առարկաները կազմված նյութերի հետ միասին տրամադրվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանանգությունների քնության գլխավոր վարչություն։ Պարզվել են նշված առաքանին Հայաստան ուղարկող անձի տվյալները։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։ Վերոնշյալ թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեջ ներգրաված հնարավոր այլ անձանց շրջանակը պարզելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ թվականին ԱՊՀ երկրների ֆիզիկական կուլտուրա և սպորտի խորհուրդը Գյումրին հրճակեց 2024 թվականի ԱՊՀ սպորտային մայրաքաղաք։ Մարզական հրաշալի ավանդույթներով հայտնի Գյումրիում այսօր կայացել է խորհրդի համաժողովը։ Այն ճանաչողական բնույթ էր կրում և ԱՊՀ երկրների մարզական ոլորտի պատասխանատուները զեկուցել են ֆիզիկական կուլտուրա և սպորտի բնագավառում 2021-23 թվականներին իրականացրած աշխատանքների արդյունքների մասին և ներկայացրել 2024-26 թվականներին իրականացվելիք ծրագրերը։ ԱՊՀ երկրների ֆիզկուլտուրայի և սպորտի խորհրդի նախորդ տարվա որոշումը Գյումրին հրճակել 2024 թվականի ԱՊՀ սպորտային մայրաքաղաք կարևոր առաքելությունը դարձավ խորհրդի ամենամյա համաժողովը մարզական լավագույն ավանդույթների քաղաքում անցկացնելու համար։ Մինչ համաժողովի մասնակիցները կներկայացնեին իրենց երկրներում իրականացված և սպասվող մարզական ծրագրերի մասին զեկույցներ, համաժողովը նախագահող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Կարեն Կիլոյանը Գյումրիի քաղաքապետի տեղակալին հանձնեց ԱՊՀ սպորտային մայրաքաղաքի հավաստման սերտիֆիկատը։ Այն, որ հիմա այս համաժողովը անցկացվում է Գյումրիում, արդեն փաստում է, որ Գյումրին ոչ միայն Հայաստանի սպորտային մայրաքաղաքն է, այլ նաև ԱՊՀ, որովհետև Գյումրին ունեցել է փառահեղ ավանդույթներ, դրանք շարունակվում են, ու վստահ եմ, որ ապագայում էլ մենք շատ ու շատ գյումրեցի մարզիկներ ենք տեսնելու մրցահարթակներում, և ի պատիվ նրանց հնչելու է Հայաստանի Հանրապետության օրներքը և վեր է խոյանալու մեր դրոշը։ Համաժողովի օրակարգում էին ԱՊՀ անդամ երկրների համագործակցությամբ անցկացվող մարզական միջոցառումների կազմակերպմանն առնչվող հարցեր։ Նախարարի տեղակալ Կարեն Գիլոյանը ներկայացրել է սպորտի ոլորտում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող քաղաքականությունը։ ԱՊՀ մոտ 8 երկրի ներկայացուցիչներ համառոտ հաշվետվություններ են ներկայացրել իրենց երկրներում 2021-23 թվականներին իրականացված, ինչպես նաև առաջիկայում սպասվող իրադարձությունների նախապատրաստական աշխատանքների մասին։ Սա շատ լավ հնարավորություն է հերթական անգամ հանդիպելու, մտքեր փոխանակելու և մարզական ոլորտի բազմաթիվ հարցեր գործընկերների հետ քննարկելու համար։ Մենք մեկ անգամ ևս համոզված ենք, որ ԱՊՀ երկրների համատեղ ծրագրերը, որոնք առնչվում են տարբեր մարզաձևերում անցկացվող միջոցառումներին, արդյունավետ են ու կշարունակեն հաջողված լինել նաև ապագայում։ ԱՊՀ երկրների ֆիզիկական կուլտուրայի և սպորտի խորհուրդը Հայաստանին առաջարկել է 2027 թվականին ընդունել ԱՊՀ խաղերը։ 2027 թվականին Հայաստանում մի շարք խոշոր մարզական միջոցառումներ են սպասվում, այդ իսկ պատճառով ԱՊՀ խաղերը Հայաստանում չեն անցկացվի։ 2027 թվականը շատ հագեցած է մարզական իրադարձություններով, սպորտային մարմնամարզության Եվրոպայի առաջնություն, ֆրանկոֆոնիան խաղեր, համահայկական խաղեր, տարվա վերջում էլ ծանրամարտի աշխարհի առաջնություն, ֆիզիկապես անհնար էր դա անցկացնել, մենք հրաժարվեցինք ու ամենայն հավանականությամբ Ալմատային կտրվի, Ղազախստանը կանցկացնի 4-րդ խաղերը։ Հայաստանն ամենայն հավանականությամբ կընդունի ԱՊՀ 5-րդ խաղերը, որը նախատեսվում է անցկացնել արդեն 2029 թվականին։ Այս ընթացքում, ինչպես նշեց նախարարի տեղակալը, մեր երկիրը նախապատրաստվելու է մարզական այլ միջազգային կարևոր իրադարձությունները կազմակերպելու համար, որի փորձը Հայաստանն ունի։
Մենք հիմա բազմաթիվ ենթակառուցվածքներ ենք ստեղծում, լայն շինարարություն է գնում մարզական համալիրների, դահլիճների, ստադիոնների, մենք մինչև այդ դեռ շատ մրցումներ ենք կազմակերպելու և այդ մրցումների կազմակերպումը բնականաբար կհարստացնի մեր ենթակառուցվածքը սպորտային։ Համաժողովին ԱՊՀ անդամ երկրները ներկայացված էին հիմնականում ֆիզկուլտուրայի և սպորտի նախարարների տեղակալների մակարդակով։ Նրանց հետ ԱՊՀ սպորտային մայրաքաղաք Գյումրի էին ժամանել նաև աշխարհի Եվրոպայի բազմակի չեմպիոններ։ Առաջին անգամ եմ Գյումրիում, գիտեմ, որ շատ հետաքրքիր ու հյուրընկալ քաղաք է, և այսօր ԱՊՀ երկրների համաժողովի ներկայացուցիչներին դուք ջերմությամբ եք ընդունում։ Սա շատ կարևոր է, բոլորիս պարտքն է նոր սերնդին փոխանցել այն մարզական ավանդույթները, որոնք մեզ են հասել դեռ սովետական տարիներից։ Սպորտը եղել է և մնում է խաղաղության ու համերաշխության դեսպանը ամբողջ աշխարհում, այնպես որ բոլոր երկրների մարզիկները պարտավոր են այդ ավանդույթը շարունակել։ Գյումրիի մարզական քաղաք լինելու համբավի և հաջողությունների մասին բազմից է լսել ըմբշամարտի աշխարհի և Եվրոպայի վեցակի և օլիմպիական խաղերի չեմպիոն Դավիթ Մուսուլբեսը։ Նա այժմ մարզական կարիերան ավարտել է, բայց սպորտում ձեռք բերած ընկերական հարաբերությունները շարունակում է ամուր պահել, նրանց թվում քիչ չեն նաև գյումրեցի մարզիկները։ Ես շատ ընկերներ ունեմ Գյումրիում, հատկապես ծանր մարզաձևերի հոյակապ դպրոց ունեցող քաղաք է, որը դեռ սովետական միության տարիներին ուներ իր ազգային հավաքականները։ Բացի հունարոմիական ոճի ըմբշամարտից ու ծանրամարտից, այլ մարզաձևերում ևս ակնայտ հաջողություններ ունի Գյումրին։ Այստեղ օլիմպիական ոգի կա, քաղաքն ունի մարզական մեծ պատմություն և աշխարհին շատ չեմպիոններ է տվել, սկսած Յուրի Վարդանյանից, մինչև մեր օրյա չեմպիոններ, որոնց անձամբ ճանաչում եմ։ Ջերմ ընկերական կապեր ունեմ Ջուլֆալակյանների հետ, առանձնահատուկ եմ վերաբերվում Արտուր Ալեքսանյանին։ Այս օլիմպիական խաղերին ևս նրան եմ երկրպագելու, որովհետև նա հունարոմիական ըմբշամարտում ամենավառ լիդերն է 97 կիլոգրամ քաշայինների մեջ։ ԱՊՀ ֆիզիկական, կուլտուրայի և սպորտի ոլորտում համագործակցության մասին համաձայնագրի մասնակից պետությունների ներկայացուցիչներին համաժողովից հետո մի շարք այցելություններ էր սպասվում Գյումրիի մարզական հաստատություններ։ Ծանոթանալու էին նաև սպորտային մայրաքաղաքի պատմամշակութային ժառանգությանը։ ԱՊՀ երկրների պատվիրակությունների ճանաչողական այցերը կշարունակվեն նաև Վաղը, Երևանում և Ծաղկաձորում։ Մարինե Տերբինյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այսօր Հայաստանի դպրոցներում վերջին դասի և վերջին զանգի միջոցառումներն անցկացվել։ Օրվա առիթով շնորհավորական ուղեր ցեղել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը։ Սիրելի շրջանավարտներ, ջերմորեն շնորհավորում եմ այս կարևոր օրվա կյանքի նոր փուլ մտնելու կապակցությամբ։ Այսօր բազմաթիվ խոսքեր են հնչելու ապագան պլանավորելու, նպատակների հետևից գնալու, երազանքներին հավատալու, հաջողություններ ձեռք բերելու մասին։ Կյանքի այս փուլում հույզերը ձեզ համար առաջնային են, սակայն կարևոր է, որ գիտակցված մոտենաք ապագային և վստահությամբ գնաք դեպի երազանքներ տանող այն ճանապարհով, որն ընտրելու եք բառացիորեն օրեր անց, կատարելով մասնագիտական հետագա կրթության և գործունեության ընտրություն։ Եմ հավաստացնել, որ կյանքի այս փուլում ևս պետությունը, իդեմս Հայաստանի Հանրապետության կառավարության, ձեր կողքին է լինելու։ Փոխադարձ պատասխանատվությամբ ու հոգատարությամբ թե մեր երկրի լիիրավ քաղաքացիների, թե զարգացող պետություն ենք կառուցելու։ Մենք միասին բարդ ճանապարհ ենք անցել, սկսած կրթական բարեփոխումների պատասխանատու գործընթացներից մինչև համավարակ, պատերազմ և բռնի տեղահանություն։ Առանձնակի ուզում եմ շնորհավորել Հայաստանի Հանրապետության Հանրակրթության դպրոցներում սովորող Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավարտական դասարանցիներին, որոնք ճակատագրի բերումով փոխել են իրենց դպրոցը, և այսօր կյանքի այս փուլն ավարտում են նոր պայմաններում ու միջավայրում։ Սիրելի շրջանավարտներ, այս ուսումնական տարին Լեռնային Ղարաբաղում ձեզ համար սկսվել էր անսովոր պայմաններում, և դուք այս մեկ տարվա ընթացքում հասունացել եք, հաղթահարելով անասելի դժվարություններ։ Հայաստանի բոլոր դպրոցներում ձեզ սպասել են սիրով, և այդ սերը պետք է ուժ ու վստահություն տա բոլորիս, որպիսի մենք շարունակենք պատվով հաղթահարել հետագա բարդությունները, կառուցենք մեր ապագան ամուր կամքով և լավատեսությամբ։ Սիրելի շրջանավարտներ, հավատացեք ինքներդ ձեզ, երբեք մի վստահեք, փայփայեք ձեր մեջ կենսասիրությունն ու լավատեսությունը, որ ունեցել եք աշակերտական տարիներին։ Յուրաքանչյուր իրավիճակում առաջնորդվեք մարդկային բարձր արժեքներով, մարդասիրությամբ, պետականաշինության գիտակցմամբ, ձեզնով աշխարհն ավելի լավը դարձնելու ձգտմամբ։ Հիշեք, դպրոցում յուրացրածը երբեք չի կորչում, դա ապրում
հաղթողությունների, հույզերի ու հիշողությունների, գիտելիքի եւ իմացության աշխարհում շրջելու մի փուլ էր, որ միշտ ձեզ հետ է լինելու։ Շնորհավորում եմ նաեւ ձեր մանկավարժներին եւ ընտանիքներին, որոնք ապրել են ձեր օրվա հաղթանակներով, ջանքեր են ներդրել ձեզ վաղվա ձեռքբերումների համար։ Առաջիկայում ավարտական եւ ընդունելության քննություններն են, որոնք թող լինեն ձեր առաջին պատասխանատու քայլը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու ներդրում պետականության կայացման գործում։ Մաղթում եմ ձեզ հաջողություններ, կանաչ ճանապարհ, մշտապես առաջ շարժվելու հաստատակամություն։ Բարի երթ։ Վերջին դաս, վերջին զանգ միջոցառումներ անցկացվել են նաև Շիրակի մարզի միջնակարգ ու ավագ դպրոցներում։ 2023-ից 2024 ուսումնական տարում Շիրակի մարզում դպրոցին հրաժեշտ է տալիս 1583 12-րդ դասարանցի, 9-րդ դասարանն ավարտում է 2671 աշակերտ։ Այսօր առավոտյան Գյումրիի թիվ 18 միջնակարգ դպրոցի շրջանավարտներին շնորհավորելու նրանց հետ վերջին դաս միջոցառմանը մասնակցել Շիրակի մարզպետը։ Միջնակարգ դպրոցն ունի 431 աշակերտ, նրանցից 26-ն ավարտում է 12-ամյա կրթությունը։ Վերջին անգամ ուսուցիչները գնահատանքի ու շնորհակալական խոսքեր լսեցին իրենց աշակերտներից, վստահ ասելով, որ ապագայում գրանցած իրենց հաջողությունների մասին դեռ լսելու են։ Նույն հուզմունքն էր նաև մանկավարժների մոտ և նրանցից սեր 10-ն սովորածն են տանելու հարազատ միջավայրից։ Այս դպրոցի 26 շրջանավարտից 15-ից ավելին դիմել են հանրապետության բուհեր։ Վերջին 10-ին հաջորդելու են նոր սկսվող հետաքրքիր կյանքի դասերը։ Ձեզ համար այսօրն ավելի քան պարտավորեցնող է ու պատասխանատու, քանի որ նոր կյանք եք մտնում, որտեղ առավել առանցքային որոշումներ եք կայացնելու, մասնագիտություն եք ընտրելու։ Հիշեք, պարզ ճշմարտություն, կայուն ու հիմնարար գիտելիքը լուսավոր ապակայի ամենամեծ երաշխիքն է։ Ուզում եմ հավատաք, որ ձեզանից յուրաքանչյուր առաքելություն ունի այս կյանքում բանիմաց ու գրագետ մասնագետ լինելու զար շատ կարևոր է լինել մարդ և հայրենասեր քաղաքացի։ Պատգամս այն է, որ նախ մեր հանրապետությունը, խաղաղ հանրապետությունում տիրի խաղաղությունը, որ մենք մեր կշտած և դաստիարակած սերնդին հանգիստ խղճով ճանապարենք դեպի կյանք և կարողանանք հուսալ, որ իրենց ստացած գիտելիքներն ու հմտությունները իրենք կարողանան կիրառել լիարժեք ձևով և այդ ամենը կլինի խաղաղ երկնքի տակ։ Ես իմ գանձերին կցանգանամ, որ լինեն նպատակասլաց, միշտ պայքարող տեսակ լինեն, երբեք չընկճվեն ոչ մի բանից, ու գիտենան, որ պարտույտները կլինեն կյանքում, միշտ ամեն կերպ հաղթահարեն յուրաքանչյուր տրված պարտույտ, ու ցանկանում եմ, որ լինի խաղաղություն, անամպ երկինք, կանաչ ճանապարհ, քաջ առողջություն, հասնեն այն ամենապաղձալիին, ինչին նրանք ու իրենց ծնողները, ու վերջում թերևս ես կամենում եմ։ Հասարնում 27-ն ենք, բոլորս իրար հետ շատ մտերիմ ենք, ես ուշ եմ եկել բավականին այստեղ, ու շատ մեր վեցի դասարանին, դասարանը շատ լավ է, բոլորը շատ ընկերացեր են, դա է, շատ հուզված ենք, որ կավարտենք ու իրար հետ չենք տեսնի, բայց կապը հաստատ կպահենք։ Թող ուսուցիչներին ինչքան հնարավոր է լսեն, չգիտեմ, հարգեն, որովհետև շատ բան կարող են տալ իրենց, ու մաքսիմալ լավ անցկացնեն ժամանակը դպրոցում, թեկուզ առանց սովորելու ինչ-որ ուրիշ զբաղմունք իրենց գտնեն, թող, չգիտեմ, լավ սովորեն ու ճիշտ ապրեն։ Եթե նույն քաղաքում հանդիպենք, երևի, չգիտեմ, ունենք ստացվի բոլորս բաժանվենք տարբերություններով, բայց եթե հանդիպենք, հաստատ նորմալ կլինի ամեն ինչ, չգիտեմ, լավ ժամանակ կանցկացնենք։ Ընդհանուր առմամբ Շիրակի մարզը գործող 163 դպրոցներից գրեթե 80%-ում այսօր վերջին զանգի միջոցառումներն են, մնացած հատվածի դպրոցները վաղն են իրականացնելու վերջին զանգ, քանի որ նախատեսված էր ամսու 24 և ամսու մայիսի 25 օրերը վերջին զանգի համար։ Ընդհանուր հաշվարկով կարելի ասել 1630-ից ավել շրջանավարտներ այսօր և վաղը ավարտելու են դպրոցը, հրաժեշտ են տալիս դպրոցին։ Այժմ լրացուցիչ այսքանը, առավել ընդգրկուն տեղեկատվությամբ, որ ժամը 20-ը ժամը 20-ի։